Nasıl yıkandır? Bazı sarıları korusan gelinir. Այսօր այստեղ եմ նախշնորհակալություն հայտնելու Տիգրան Էլիխանյանին, պետական վերահսկողական ծառայության ղեկավարի պաշտոնում իր կատարած աշխատանքի համար և ներկայացնելու նորանշանակ ղեկավարին Ռոմանոս Պետրոսյանին և հաջողություններ մաղթելու պետական վերահսկողական ծառայությունը մեր կառավարման համակարգի կարևոր ուղակներից մեկն է և պետք է լինելով վարչապետի ենթակամ արմին, պետք է լինի վարչապետի աչքերը և կարևորագույն գործիքներից մեկը պետական կառավարման համակարգի արդյունավետ աշխատանքը ապահովելու համար։ Իհարկե կառույցը նոր է և այսինքն պետական կառավարման համակարգում վերջին 3 տարիներին որպես այդպիսի գոյություն ունի և դեռ պետք է կայացման բավական ճանապարհ անցնի, բայց պետք է արձանագրել նաև, որ այս ընթացքում նաև կառույցը կայացման բավականին լավ ուղի է անցել և իհարկե հայտնի եկել աշխատանքում նաև որոշակի խնդիրներ և այդ ամենի հաշվառումով մենք պետք է շարունակենք առաջ շարժվել։ Պարոն Ուլիխանյան, ևս մեկ անգամ շնորհակալություն եմ հայտնում ձեզ կատարված աշխատանքի համար և ձեզ, պարոն Պետրոսյան, հաջողություններ եմ մաղթում։ Խնդրեմ, պարոն Ուլիխանյան։ Շնորհակալություն, մեծագույն վարչապետ, շնորհակալություն եմ հայտնում այս ժամանակահատվածում ցուցաբերած վստահության համար։ Ձեր թույլտվությամբ շնորհավորում եմ պարոն Պետրոսյան ձեզ նշանակման կապակցությամբ։ Հարգելի գործընկերներ, շնորհակալություն եմ հայտնում համատեղ աշխատանքի համար և ձեզ հաջողություն եմ մաղթում պարոն Պետրոսյանի գլխավորությամբ որպես վարչապետին ենթակա կարևորագույն մարմին ձեր ծառայությունը լավագույնս իրականացնելու գործում։ Շնորհակալ եմ պարոն վարչապետ։ Մեծագույն վարչապետ, նախ թույլտվեք շնորհակալություն հայտնել նման բարձր վստահության համար։ Վստահեցնում եմ նոր եռանդով, նոր նվիրումով ամբողջ ներուժս ներդնելու եմ պետական վերահսկողական ծառայության ինստիտուցիոնալ դերի բարձրացմանը, այն առաքելությունը, որ դրված է պետական կառավարման համակարգում այս մարմնի առջև, ամենակարճ ժամկետներում պետք է բոլոր սականատեսը լինենք ամենախորքային բարեփոխումների և իր առջև դրած խթիների արդյունավետ իրագործմանը։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, կրկին շնորհակալ եմ և հաջողություն։ Thank you.